Խաղաղություն ձեզ, Աստծո ժողովուրդ։ Տիրոջ ողորմությունով այսօր ստեղ ենք նորից, մեզանից չի, մեր գործերից չի, Տիրոջ մեծ ողորմությունն է։ Մի բան եմ ուզում կարդամ, մտածենք դրա մասին ու խնդրենք Տիրոջ ներկայությունը։ Տերը երբ որ հավաքում է իր ժողովրդին, հենց այնպես չի հավաքում, մեր հետ բան ունի խոսալու։ Խնդրենք թող այսօր եղբայրներիս միջոցով Սուրբ Հոգին ինչ որ ունի մեզ ասի, մեզ էլ միտք, իմաստություն տա, որ մենք սրտներս բացենք Տիրոջ խոսքի առաջ։ Չգիտեմ ով ա գրել, բայց լավ ա գրել։ Ասում է, ասում ես, թե սիրում եմ քեզ, բարկանում ես, նախատում ես, տրտնջում ես, բամբասում ես, բողոքում ես, հետն էլ ասում՝ սիրում եմ քեզ։ Բողոքում ես, հայհոյում ես, նախանձում ես, արհամարհում ուրիշներին, նորից ասում՝ սիրում եմ քեզ։ Շնանում ես մտքով թաքուն, խռովում ես ու նեղվում ես, հպարտություն կգա վրադ, թարս ես նայում սրան նրան և ասում ես՝ սիրում եմ քեզ։ Շատ ես խոսում պարապ բաներ, թափառում ես այստեղ այնտեղ ու ծաղրում ես սրան նրան, զրպարտում ես ու դատում ես, վերջում էլ թե սիրում եմ քեզ։ Երբ քեզ ատում նախատում են, դու էլ նրանց նույնն ես անում։ Թե խոսք ասեն, փոխարենը երկու խոսք էլ դու ես ասում։ Չես համբերում ու չես ներում ու դեռ ասում՝ սիրում եմ քեզ։ Ախ, սիրելիս, դու չգիտես, այդ մեղքերով դու ինձ նորից չարչարում ես, խաչափայտը ուսիս տալիս և Գողգոթա լեռն ես հանում։ Իմ վերքերն ես դու նորոգում, հետն էլ ասում՝ սիրում եմ քեզ։ Մի՞թե սեր է այդ արածդ։ Գիտե՞ս արդյոք ինչ է սերը։ Իմ սուրբ գրքում պարզ գրված է. «Ինձ սիրողը պատվիրանքս կատարում է»։ Սերը նաև լուռ զոհվել է, նայիր խաչին, կհամոզվես։ Այսօր եկել ենք ստեղ, որպեսզի Տերը մեզ սովորացնի, որպեսզի մեր հայացքը ուղղենք Գողգոթա խաչը, որտեղ ինքը մեր համար տանջվեց։ Հենց այնպես չտանջվեց, ինչ որ մեկի համար չի, ամեն մեկիս համար։ Եթե մենք տենց չենք մտածում, մենք երբեք չենք ապաշխարի, որովհետև մեր մեղքի պատճառով Աստծո որդին մահացավ, որպեսզի մենք կարողանանք մեղքի թողություն ստանալ։ Եթե մենք շարունակում ենք մնալ նույն մեղքի մեջ, նշանակում է մենք Տիրոջը պահում ենք խաչի վրա, մնա տեղ, մինչև մենք կդադարենք մեղք գործելուց, որտեվ հենց իջար մեղքի թողություն չկա։ Այս շատ, չգիտեմ ով ա գրել, բայց շատ ճիշտ ա գրել, որովհետև մարդը շատ անգամ իր ցանկություններով ապրում է աշխարհում, վերջում ասում է՝ ինչ արեցի որ, Սուրբ Գիրքը տենց ասում, ասում է՝ մեղք են գործում, հետո ասում է՝ ինչ եմ արել որ։ Աստված չի ուզում, որ մենք այդ ձևի կյանքով ապրենք։ Աստված ուզում է, որպեսզի մենք առաջնորդվենք Սուրբ Հոգով, որտեղ մենք կարանք շատ տեղեր հայտարարենք, որ մենք Աստծո որդիներ ենք, Աստծո զավակներ ենք, Աստծո դուստրեր ենք, բայց Սուրբ Գիրքը միայն մի դեպքում ասում, որ մարդը Աստծո որդի է։ Միայն այն դեպքում, երբ որ մարդը առաջնորդվում է Սուրբ Հոգով։ Մնացածը լրիվ հեքիաթ է։ Մնացածը ենթադրություն է, սրտի ցանկություն է, բայց իրականությունը Աստծո որդիները գրվածը նրանք են, որոնք առաջնորդվում են Աստծո Հոգիով։ Խնդրենք թող այսօր Տերը մեր մեջ գործի իր Սուրբ Հոգիով, մեր սրտերի մեջով անցնի, բացենք մեր սրտերը, թույլ տանք, որ Աստծո խոսքը մտնի մեր սրտերի մեջ, որովհետև Աստծո խոսքը զորություն ունի մեր ներսը մաքրելու, որպեսզի մենք կարողանանք արդարությունով զոհ մատուցենք։ Շնորհակալ ենք Սուրբ Արդար Տեր քո մեծ ողորմությունների համար, Տեր ջան, որ մեր Տերն ես, մեր Աստվածն ես, մեր Փրկիչն ես։ Անիմաստ տեղը, Տեր ջան, մեզ չես հավաքել, Տեր, Սուրբ Արդար Աստված։ Օգնի հասկացրու, Տեր ջան, որ ամեն մեկիս մեղքի պատճառով ես դու մահացել, Սուրբ Արդար Տեր։ Քո կյանքը տվել ես, Տեր, որպեսզի մենք այսօր կյանք ունենանք, Սուրբ Արդար Տեր։ Խնդրում ենք, օգնես, զորացնես, ողորմությունդ ենք խնդրում, առաջնորդես, Տեր ջան, այս պաշտամունքն էլ և այն բոլոր տեղերում, որտեղ որ քո անունով հավաքված են, Տեր, օգնես, այցելես, Սուրբ Հոգի, ամեն մեկի միջոցով, եղբայրներիս միջոցով գործես, Տեր ջան, ողորմությունդ անես, մեր սրտներն ու մտքերն էլ բացես քո խոսքի առաջ, որպեսզի, Տեր ջան, ընդունենք քեզ, Տեր, որպես մեր անձնական Տեր ու Փրկիչ, և քեզանով առաջնորդվենք, Սուրբ Արդար Աստված։ Խնդրում ենք, ողորմությունդ անես, Տեր, օգնես, զորացնես, փառավորում ենք Սուրբ անունդ, Տեր, արժանի եք, Հայր, Որդի, Սուրբ Հոգի։ Ալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագաւորութիւնը գայ, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր մեզի տուր, եւ մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձութեան մի տանիր, հապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագաւորութիւնը, զօրութիւնը, փառքը, յաւիտեանս։